Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Մինչ գույքերի վրա կալանք դնելը, պետք է գույքերի տերերի եկամտի աղբյուրները փակեն, որոնցով նրանք ստանում են միլիոնավոր դոլարների եկամուտ, եւ այդ միլիոնների գրոշներով էլ փորձում են պարակտել ժողովրդին եւ Հայաստանի լեգիտիմ իշխանությանը։ Միաժամանակ այդ միլիոնների գրոշներով փորձում են գտնել պիցա լափողների, որոնք հանուն ստամոքսի պատրաստ են Քոչարյան հերոս բացականչելու, այդ գրոշներով վարձատրում են իրենց անձնական լրատվամիջոցներին եւ հանրությանը հասցնում սթրեսի։ Գույքերի վրա կալանք դնելը դա դեռ չի նշանակում, որ այդ գույքերը հնարավոր է պետականացնել, նամանավանդ այն պարագայում, երբ դատախազը, քնչական կոմիտեն եւ դատավորները ծառայում են այդ գույքերի համասեփականատերներին։ Առաջինը պետք է Քոչարյանի պղնձա մոլիբդենարանից Քոչարյանի գրպանը սնուցվող խողովակը փակեն եւ նման հազարավոր այլ խողովակներ։ Հետգրություն. Երկրի 25 տարվա թալանչիները յուրաքանչյուր րոպե ստանում են մի քանի տասնյակ հազարավոր դոլարների եկամուտ։ Այդ դա է մտահոգիչ։ Ասում են Քոչարյանը նախընտրական շրջանում մոտ 200 միլիոն դոլար գումար է ծախսել եւ աչ ու ձախ բաժանել, որպեսի Հայաստան դաշինքը արդյունքի հասնի։ Նույնիսկ ասում են, որ միայն 20 միլիոն դոլար է հատկացրել եւ ՌԴ-ից կազմակերպչական խումբ է բերել, որոնք էլ իր հանրահավաքների եւ PR-ի բարձր մակարդակն են ապահովել, բայց նա այնքան դոլարի խողովակ ունի, որ այդ 200 միլիոն դոլարը մեկ ամսում յետ կվերադառնա, ու աստված գիտի, թե արդարադատությունը արագ չգործի եւ Ռոբերտ Քոչարյանը իր մաֆիոս կլանի հետ չդատապարտվի, նա նման մի քանի 100 միլիոն դոլարների ծախսելով ինչերի ընդունակ կլինի, միայն թե խուսափի պարժից եւ բռնազավթի Հայաստանի իշխանությունը, իսկ վերջում ըստ իր ծրագրի մեղրին կվաճառի եւ պլյուսով դուրս կգա, կամ էլ կոռուպցիան եւ կաշառակերությունը այնպիսի արագությամբ կզարգանա, որ իր ծախսածը հայ ժողովրդի գրպանից յետ կանցնի իր հաշվեհամարներին։ Այժմ սա է պետք կանխել, պետք է իրենց եկամտի աղբյուրները փակել, դատա իրավական համակարգը բուժել եւ բոլորին ենթարկել դատապարժի։ Առողջ եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք։ Իրենց ձեռք է տալիս այդ ճգնաժամի շարունակությունը, որովհետև միլիարդներ են օգտագործել, որ Հակոբ Ասլանյանի դիտարկումները. Ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հակոբ Ասլանյանը կարծում է, որ Հայաստան դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունները պետք է արժանանան իրավապահների ուշադրությանը։ Նորմալ է համարում, որ ընտրությունների արդյունքների ընդունելի լինելու դեպքում ընդդիմության ղեկավարն ասում է, թե նա գնում է խորհրդարան իշխանություն վերցնելու։ Ժողովուրդն արդեն տվել է այդ իշխանությունը։ Դա բռնության կոչ է, դա հակասահմանադրական է, պետք է պատասխանատվության կանչեն։ Լրագրողների հետ ճեպազրույցում այսօր նման կարծիք հայտնեց պատգամավորը։ Նկատառմանն ի պատասխան, որ դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը նաև ասել է, արտահերտ ընտրությունների միջոցով է հնարավոր իշխանության գալ, Հակոբ Ասլանյանը դա բացառեց, որովհետև իրենք թույլ չեն տալու, որ ճգնաժամը լուծվի։ Իրենց ձեռք է տալիս այդ ճգնաժամի շարունակությունը, որովհետև միլիարդներ են օգտագործել, որ կարողանան հսկայական քանակություն առնել։ Ճշտող հարցինի պատասխան, որ ընտրակաշարք նկատի ունեք, փաստեր ունեք, Հակոբ Ասլանյանն ասաց. «Իհարկե, ես տեսնում եմ, փաստն այդպես չեմ տեսել, պարզ ասեմ»։ Օրինակ, եթե դուք տեսնեք, որ մարդը, որն աշխատում էր այդ դաշինքում, դեռ ընտրություններից 24 ժամ անց սկսում է տունը մեծ նորոգում անել, տեսնում ենք մենք, պատուհան են բացում սովորական քաղաքացիներ, որոնք ծախվել են, որոնք փող են վերցրել»։ Եկել եք այսօր մեզանից քոչո եք ուզում։ Դուք ում շնուն եք, որ մեր երկրում իշխանություն կարենակ փոխեք կամ մեղափոխեք։ Դուք այնքան մենք ու դավաճան ազգ եք, որ քոչոն ձեզ վարձեց, բերեց։ Այո, արածները պիտի աշկներդ բռնի, մեր արածը, Արցախի աշկերը պիտի բռնի, ծնգներն է պիտի ծալվի, մստերն էլ պիտի թափի մնա ոսկորները, ցից, մենք այսօր բայղուշ ենք դառը մեր հողի մեջ, բայղուշ, որովհետև ոչ փող կա ձեռներս, ոչ երեխեք կան տններըմս, ոչ էլ են, միակ ճամփեքն էլ սեռուտեղը երաբլուրնա, այդ ձեր Արցախի հողի մար, ձեր այդ սև ապառաշ հողը կարմիր կակաշների արունով թաթախվելա, հլը դու գոնե մեր առաջ խոնարվեք, մի հատ էլ հելնեմեք մեզի վիրավորում եք այդ տականքներ, հյուսիսային պողոտան դար պրաստիտուտկա պորնի գարցախցիկա լծվածա, հյուսիսային պողոտա գնացեք գիշերը, իրեք օրա էթմեմ, առավոտներն է ինտերվյու են տալի, թաղեմ Նիկոլին, թաղեք ձեր թուրկալի աղմուտի որդի քոչոին, որ եկավ ձեզ սարքեց քոչվոր, բաքվա ջարդերից առաջացածներ, չեք էլ ամաչում գերինը մտնում, ձեզ ինչ ձև կարելի է թքել մնել, այս սովածներ, որ դուք Նիկոլին լավ եք քրֆում, ուրեմն իմացածել եք, մենք բոլորը ձեզ պահել ենք, թե մեր քրչերով, թե մեր թարմերով, թե մեր հներով, ամենայն դեպս այնքան բոմժ եք, որ ընկել եք մեր հույսին, ու երևի աստված է ձեզը տենց արել, ու միշտ էլ պետք է տենց անի, որ ձեր գլուխը մտնի։
Ասում եմ, էլի անաղուած քրդիշուն հայի տեսակն եք դուք արցախցիներ, ձեր թեման փակված է իմեջում, դուք բոմժեր եք։ Գիտեմ, որ միշտ անաղուած մարդ եք, ու լսեք, ձեզ ինչ եմ ասում, տեղի հայություն, ինձ մի զանգեք, ասեք Նիկոլը ձեզ ինչ պաշտոնատվե, ցավոք սրտի Նիկոլը կյանքի գնով, 3 տարի պայքարելով, հազիվ ռոբերտասերժական կլանից առաջացած դեբիլներին քաղաքական դաշտից մաքրելու հնարավորություն ունեցե, հազիվ, նոր դեբիլներ քաղաքական դաշտում պետք չեն, ոչ մի լայվանող չունի ընգիտելիքը, որ կարենա պաշտոնական դաշտ ղեկավարի կամ կառավարի, որպիսի հանդես գա ինչ որ մի հատ պաշտոնի վրա։ Մենք դրա համար չենք այնը մեր երկրի վարչապետի կողքին, մենք կանգնել ենք հանուն արդարության, մենք կանգնել ենք հանուն ազատության, մենք կանգնել ենք հանուն մեր վաղվա օրվա, մենք կանգնել ենք, որ մեր սուքը չկրկնվի, մենք կանգնել ենք, որ մեր սուքը երաբլուրը սարքվի, մենք կանգնել ենք, որ մեր երաբլուրում պարկած որ երեխեքի որ տղերքի որբերը սնվեն, ապրեն, աշկինգնեն, հարգանքի արժանանան։ Բայց եթե մենք չկանգնենք մեր Քոչարյան, մեր Նիկոլի կողքը, ռոբերտասերժական կլանից առաջացած ամփույթ սեքսից առաջացած Ալիետ Ախմուդի որդին, ոնց որ երկիրը կերավ թուրքական սվիտրով, իհայ դեկավ Հայաստան, երկիրը քանդեց տարբեր երկրներում, հուրյանոցներ, կղզիներ, աեροպորտներ, բենզակալոնքեր, գազի լցակայարաններ, նավթի գործարաններ, ռեստեր գործարաններ, չգիտեմ, Gucci, Bucci խանութներ ու Spassky խանութներ, ինչ ասես ունի, ֆոտոներ, ավտոլադաներ, այ այդ Քոչարյանն էլ քամունատվե մեր երեխեքին, մենք կանգնել ենք մեր իշխանության կողքը, որպիսի մեր իշխանությունը կայուն հիմքերի վրա հիմնված երաբլուրում պարկած տղերքի որբերին մեծացնի ու հասցնի իր նպատակին, այն բաներն անի, ինչ որ կաներ Լուբոյ հեր, Լուբոյ հերոս հեր, որ չկա այսօր մեր բոլորի անվտանգությունն ապահոված հողը գրգած տղերքի, ու ձեր տեսակն էլ, որ չի հարգում նրան, դրա համար վերև Աստված կա, եւս մի Իսկանդեր կուլ կտակ արդեն իսկ հաթաթ, թե Ալիևի կողմից, թե ասու, այդ արդեն ասեն, Աստված գիտի, իմացացել եք, որ դե ինչ եք խոսում, Ռուստամ կլնի, Ալինա կլնի, Գնել կլնի, Արտյոմ կլնի, որևից է մեկը, ոչ մեկը, Մանվել կլնի, Դիաննա կլնի, ոչ մեկը աթոռի կռիվ չի տվե, մեզ էլ կտան պաշտոն, թե չեն տա, դա ձեր գործը չի, կտեսնեք ու այն ժամանակ նոր քամագներդ կվառվի, բայց մինչև այդ անհիմն հայտարարություններ մի արեք, մենք ոչ մեկը սաթորից առավ չենք, մենք ոչ մեկը թալանով հագեցող ու հագեցնող ընտանիքներից դուս եկած հասարակություն չենք, մենք կանյաց ենք կայուն հիմքերով հասարակության մասին մտածող ապագա կա ու կա ապագա, ապագան կերտող այդ հասարակության կողքը, բառից բուն իմաստով անգրագիտության մարմնավորումներ եք, տգետ բեզակալագիչսկի անգրագետ համակարգը կառավարող չէ, թափթփուկ վիճակի հասցնող հասարակության մի հատ այնց դեն ընկած հատված եք, որ գումարից ենկոմ բան չեք տենում, իմ փողերն ու իմ միլիոնները երաբլուրում ա, նրանք ինձ համար միլիոն արժեն, ինձ էլ ոչ մի բան պետք չի, ես եմ իմ քոլիկը, ասում փարք, թող առողջություն ունեմ, թող իմ զոհերը չշատանան, թող իմ գերիները հետ գան, ինձ ոչ մի բան պետք չի, բայց այն, որ դու կանգնում եք ու մտածում եք, թե էսա Ալինային, զանգում են ասեն, Ալինան ո՞ր բաժնում անստում, Ալինան իրանց խոհանոցում անստում, ունի տազնել մաքրող ամանգալի, գնացեք դեք։